քանի որ մամուլում լայնորեն քննարկվում է, ես կուզենայի քնչական կոմիտեի նախագահ պարոն Գրիգորյանը մեզ տեղեկություններ տար, թե ինչ ընթացքի մեջ է ամուսարի հանքի հետ կապված գործը, ավելի ճիշտ մեզ տվյալ դեպքում ավելի շատ հետաքրքրում է հրավիրված միջազգային փորձագիտական ընկերության եզրակացությունը և արդյոք ի վերջո այդ եզրակացությունը վերջնականորեն պատրաստ է և կարող ենք արդյոք կառավարությունը դա ունենալ, որպեսզի մենք քննարկենք և հիմնվելով այդ որոշման վրա, այդ եզրակացության վրա մեր հետագա անելիքները որոշենք։ Բարևակցում եմ ցանկանում մեծագույն պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալություն, իսկապես հանրության լայն շերտերը շատ հետաքրքրված են քրեական գործով նշանակված փորձակնության ընթացքի մասին, ինչպես նաև դա պայմանավորված այն հանգամանքով, որ բյուջեից առելի մեծ գումարը հատկացվել այդ փորձակնությանը կատարելու համար, և հայցում եմ ձեր ներողամտությունը և համբերությունը, առաջարկում եմ ինձ 5 րոպե ժամանակ տրամադրել, որպիսի ես օր առ օր ներկայացնեմ ինչպես փորձագետների, այդպես էլ քննիչների աշխատանքը։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան, բայց օր առ օր 5 րոպեմ չեք տեղավորվի, խնդրում եմ հնարավորինս համառոտ։ Շատ լավ, որովհետև մամուլում նաև շրջանառվում էր այն լուրը, որ երկար ժամանակ, տևական ժամանակ անգործությունը ցուցաբերվել։ Հասկանալի է, խնդրեմ։ Քնչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչությունում 2018 թվականի հուլիսի 20-ին քրեական օրենսգրքի 282 հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ Լիդիան Արմենիա ՓԲ-ի ընկերության կողմից ամուսարի ոսկեբերգ վարձիտների հանքավարի շահագործման հետ կապված շրջակա միջավայրի աղտոտման մասին տեղեկությունները բնապահպանության նախարարության պաշտոնատար անձանց կողմից դիտավորությամբ թաքցնելու առերու դեպքի արդիվ։ Ամուսարի հանքավարի շահագործման հետևանքով շրջակա միջավայրի հող, օդ, ջուր, բուսական, կենդանական աշխարհ, դրանց վրա վնասակար ազդեցության ռիսկերի, դրանց կանխարգելման ուղղված միջոցառումների հիմնավորվածության, ինչպես նաև ներկայացված շրջակա միջավայրի ազդեցության, բնապահպանական սոցիալական ազդեցության գնահատման, հաշվետվությունների անկախ փորձագիտական գնահատման նպատակով քնչական կոմիտեի կողմից 2018 թվականի նոյեմբերի 8-ին հայտարարվել է 2 փուլով միջազգային հավատարմագրված կազմակերպությունների նախաբուրակավորման ընթացակարգ, և նույն օրը համապատասխան հայտարարությունը տեղադրվել է քնչական կոմիտեի պաշտոնական կայքում։ Նշված հայտարարությունը տեղադրվել է նաև Devex.com կայքում։ Միջազգային մրցույթ մասնակցելու հրավերներ են ուղարկվել տվյալ ոլորտի միջազգային կազմակերպություններին։ 2019 թվականի հունվարի 19-ին մրցույթային հանձնաժողովի կողմից ամփոփվել են մրցույթի արդյունքները և որոշվել է նախապատվությունը տալ ELART ընկերությանը։ 2019 թվականի փետրվարի 21-ին թիվ 148 որոշմամբ քնչական կոմիտեին 2019 թվականին պետական բյուջեով նախատեսված պահուստային ֆոնդից հատկացվել է 396,000 ԱՄՆ դոլար և ELART ընկերության հետ պայմանագիր կնքելու և հետագա գործընթացները կազմակերպելու նպատակով։ 2019 թվականի մարտի 15-ին քնչական կոմիտեի և ELART ընկերության միջև կնքվել է համապատասխան պայմանագիր։ Մարտի 18-ին քրեական գործով նշանակվել է էկոլոգիական, երկրաբանական, հիդրոլոգիական, երկրաֆիզիկական, քիմիական, շինարարտեխնիկական համալիր փորձակնություն, որի կատարումը հանձնարարվել է ELART ընկերության փորձագետների խմբին։ Վերջիններս ձեռնամուխ են եղել փորձակնության իրականացմանը։ Համալիր փորձակնության շրջանակներում միջազգային փորձագիտական խմբի կողմից իրականացվել է ջրային ռեսուրսների վրա ազդեցության գնահատում, Սևանա, Լիճը, Սպանդերյան, Կեչուր թունելը և ջրամբարը, Արփա, Դարբ և Որոտան, Ջերմուկի աղբյուրները, ստորգետնյա ջրային ավազանները, երկրաբանության վրա ազդեցության գնահատում, կենսաբազմազանության վրա ազդեցության գնահատում, օդի որակի վրա ազդեցության գնահատում, համալիր փորձակնություն նշանակելու մասին որոշմամբ առաջ քաշված թվով 15 հարցերի օբյեկտիվ պարզաբանում։ Փորձագետների խումբը Հայաստանի Հանրապետություն առաջին այցելությունն իրականացրել են 2019 թվականի մարտի 26-ից 30-ը։ Մարտի 27-ին քնչական կոմիտեի
Այսինքն ես ընդունել եմ փորձագիտական խմբին։ Հանդիպման ընթացքում կետ արկետ քննարկվել են ամուսարի ռիսկերի ոսկեբեր քվարցիտային հանքի շահագործման նպատակով նշանակված համալիր փորձակնության կատարման ժամկետները և գործողությունների հաջորդականությունը։ Ձեռք է բերվել պայմանավորվածություն փորձակնության նախնական եզրակացությունը ստանալ 2019 թվականի մայիսի 31-ին։ Մարտի 28-ին քնչական կոմիտեում համաձայն նախապես կազմված օրակարգի վարկն իրականացնող մարմնի գլխավորությամբ տեղ են ունեցել հանդիպում քննարկումներ փորձագիտական խմբի և տեղական փորձագետների, բնապահպանության նախարարության, գիտությունների ակադեմիայի ներկայացուցիչների, ոլորտի այլ մասնագետների և այլ կառույցների ներկայացուցիչների հետ։ Նույն օրը քնչական կոմիտեում Լիդիան Արմենիա ՓԲ ընկերության փորձագետներին ներկայացրել է ամուսարի նախագծի երկրաբանության և ջրային ռեսուրսների վերաբերյալ պրեզենտացիան։ Փորձագիտական խումբը մարտի 29-ին վարկն իրականացնող մարմնի գլխավորությամբ այցելել է ամուսար ոսկեբեր կվարցիտային հանքավայր, այնուհետև հանքի, ապարների ստուգման, երկրաբանական փորձանմուշների նախապատրաստման և մշակման լաբորատորիա։ Նույն օրը երեկոյան փորձագիտական խմբի հետ ամփոփվել են նախորդ օրերին կատարված աշխատանքները։ Կոնկրետ ուղղություններով տեղեկատվության փոխանակման շուրջ ձեռք է բերվել պայմանավորվածություններ։ Փորձագետների խումբը ապրիլ-մայիս ամիսներին ներկայացրել է մեկական գործողությունների պլան, իսկ յուրաքանչյուր ամիսը 1 ընթացիկ հաշվետվություն կատարված աշխատանքների, տրամադրված փաստաթղթերի, փաստաթղթային բացերի և հետագա հաշվետու ժամանակահատվածում կատարվելիք աշխատանքների վերաբերյալ։ Մայիսի 15-ին ներկայացված ընթացիկ հաշվետվությամբ արձանագրվել է, որ որևէ փաստաթղթային բաց կամ պակասող տվյալներ չկան, փորձակնությունը լիարժե կատարելու և մայիսի 31-ին նախնական եզրակացությունը ըստ պլանավորված ժամկետի ներկայացնելու համար, այսինքն ողջ ծավալով բոլոր փաստաթղթերը իրենց ներկայացվելա։ Փորձագիտական խմբի պահանջով Լիդիան Արմենիա ընկերության կողմից տրամադրվել են Գոլդեր ընկերության սեփականության հանդիսացող ջրային մոդելների վերաբերյալ շուրջ 112 ֆայլեր, որոնց ուսումնասիրման համար պահանջվել է լրացուցիչ ժամանակ։ Ինչի կապակցությամբ փորձագիտական խումբը վարկն իրականացնող մարմնին տեղեկացրել է, որ մայիսի 31-ին կներկայացվի մասնակի նախնական եզրակացություն, իսկ այնուհետև հունիսի 14-ին թարմացված ամբողջական նույն դարձյալ նախնական եզրակացություն։ Համալիր փորձակնության որոշման կայացումից անմիջապես հետո մարտ ամիս ամիսների ընթացքում փորձագիտական խմբի հետ վարկն իրականացնող մարմնի կողմից իրականացվել է ամենօրյա նամակագրական կապ։ Նշված ժամանակահատվածում 2-ից 5 օր պարբերականությամբ Լիդիան Արմենիա ՓԲ ընկերությունից պահանջվել է և վարկ իրականացնող մարմնի միջոցով օպերատիվ կերպով փորձագետներին տրամադրվել են փորձակնության առնչվող փաստաթղթեր, ինչպես նաև փորձագետների կողմից առաջադրված առանձին հարցերի պատասխաններ։ Բացի այդ, պարբերաբար փորձագետների հետ ճշտվել և թարմացվել է տրամադրվող ելակետային տվյալների բազան, կատարվել են ճշտումներ։ Ընդհանուր առմամբ ողջամիտ ժամկետներում Լիդիան Արմենիա ընկերության կողմից վարույթն իրականացնող մարմնի միջոցով փորձագետներին տրամադրվել է փորձագետների կողմից պահանջված շուրջ 300 անուն փաստաթղթեր և ելակետային տվյալներ, որից միայն փաստաթղթերը կազմել են շուրջ 20,000 թերթ։ Այդ ամենը, պան վարչապետ, պետք էր թարգմանվել անգլերենից հայերեն, հայերենից անգլերեն և հունիսի 27-ին փորձագետների խմբի և Լիդիան Արմենիա ընկերության ներկայացուցիչների միջև քնչական կոմիտեում վարույթն իրականացնող մարմնի մասնակցությամբ տեղի ունեցել Skype կոնֆերանս զանգ, նույն օրինակ կոնֆերանս զանգ օթի որակի և կենսաբազմազանության թեմայով տեղի ունեցել 2019 թվականի հուլիսի 1-ին։ Հունիսի 28-ին Լիդիան Արմենիա ընկերությունը ներկայացրել է երկրաբանության և ջրային ռեսուրսների վերաբերյալ նախնական եզրակացություն, իր մեկնաբանություններն ու պարզաբանումները։ Նույն օրը փորձագետները Լիդիան Արմենիա ընկերության պարզաբանման ուղարկել 12 լրացուցիչ հարցեր, որոնք պատասխանվել է հուլիսի 3-ին, իսկ հուլիսի 4-ին Լիդիան Արմենիա ընկերությունը ներկայացրել է կենսաբազմազանության և օթի որակի վերաբերյալ նախնական եզրակացության իր մեկնաբանությունները ու պարզաբանումները։ Այս ընթացքում նախնական եզրակացության վերաբերյալ մեկնաբանություններ են ներկայացրել նաև վարույթն իրականացնող մարմինը և շրջակա միջավայրի նախարարությունը։ Այնուհետև փորձագետների խումբը հայտնել է, որ Լիդիան Արմենիա ընկերությունը որպես փորձակնության կողմ ներգրավմամբ լրացուցիչ տեղեկություններ ուսումնասիրելու անհրաժեշտության պայմանավորված վերջնական եզրակացությունը տրամադրելու է հուլիսի 22-ին։ Համալիր փորձակնության վերջնական եզրակացությունը ներկայացվել է հուլիսի 22-ին։
Այն բաղկացած է եղել 188 թերթից եւ 2 հավելվածից։ Ընդհանուր փաստաթղթերի թերթերի քանակը կազմում է 237 թերթ։ Վերջնական եզրակացությունը հավելված փաստաթղթերով օգոստոսի 6-ի դրությամբ քնչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանման կողմից ամբողջությամբ թարգմանված է հայերեն լեզվով, խմբագրված է։ Թարգմանության ծավալը կազմում է 341 թերթ։ Վերջնական եզրակացությունը, վերջնական սրբագրված 2019 թվականի օգոստոսի 7-ին վաղ առավոտյան փորձագետների կողմից ուղարկվել է վարկն իրականացնող մարմնին, և դրա համապատասխան հայերեն թարգմանությունը վերջնական սրբագրվում է։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Պարոն Գրիգորյան, հիմա ամենավերջնական արդեն նաև սրբագրված վերջնական տարբերակը դուք կառավարություն երբ կարող եք տրամադրել կառավարությանը, որպեսզի մենք դա արդեն քննարկենք և կողմնորոշենք մեր հետագա անելիքներում։ Կարծում եմ առավելագույնը 2-7, 3-7 առավելագույնը։ Մյուս երկ, այսինքն առաջիկա, այսինքն 3-4 օրից։ 2-7 կամ 3-7, որովհետև մենք վերջնական տարբերակը սրբագրված ստացել ենք 3 վաղ առավոտյան։ Շատ լավ։ Շատ լավ, ուրեմն եկեք պայմանավորվենք հարգել գործընկերներ, որ մենք կստանանք այդ եզրակացությունը։ Պարոն Պապիկյան, ձեզ դա ուսումնասիրելու, ծանոթանալու բովանդակության համար ինչքան ժամանակ պետք, կարծում եմ, այսինքն մյուս շաբաթ մենք արդեն պետք է որոշակի գոնե նախնական կողմնորոշում ունենանք, թե ինչ ենք անելու։ Նախնական եզրակացությանը արդեն իսկ ծանոթ ենք, այնքանով ինչքանով հասանելի է եղել ինֆորմացիան, կարծում եմ այն նոր բաները, որ պիտի հնչի, դրան կարծենք երբ մինչև 3-7 օրը պատրաստվել։ Շատ լավ։ Շատ լավ, ուրեմն մենք այդ նշանակումա, որ մենք կարողանանք, հնարավորը ենթադրվումա, որ ընդեղ էլ հավելյալ հարցեր չեն ծագի, չէ, այսինքն բոլոր են հարցերը, որ մենք ենթադրաբար և կառավարության և քնչական կոմիտեին հետաքրում են, բոլոր այդ հարցերին պատասխաններ տրված են։ Նկատի ունեմ, ինչ պոտենցիալ կա, որ կարող են հավելյալ հարցեր ծագել։ Պարոն վարչապետ, նախնական եզրակացությունները երբ ստացել ենք, մենք իրանց մի քանի անգամ հրավիրել ենք, փորձաքննությանը ներգրավել ենք նաև Լիդիան ընկերության մասնագետներին, այսինքն մենք հնարավորություն ենք տվել, որպիսի կողմերը կարողանան միմյանց հնարավորություն ունենալ հարցեր տալու, նկատառումները իրանց կիսվելու և այլը։ Կարծում եմ, որ լրացուցիչ հարցեր այլևս չեն առաջանա, քանի որ մինչև վերջնական եզրակացություն տալը պարբերաբար մեր մոտ այդ հարցերը առաջանում էր և այդ իսկ պատճառով էլ փորձաքննությունը երկարել է, երկարաձգվել է։ Ներողություն, այդ եզրակացությունը հրապարակման ենթակա չի։ Պարոն վարչապետ, մենք քրեական դատավարության օրենսգրքի դրույթների համաձայն պարտավոր ենք կողմերին ծանոթացնել փորձաքննության որոշմանը և ծանոթացման արձանագրությունում ներառել նրանց նկատառումները, միջնորդությունները, հայտարարությունները և այլը։ Կարծում եմ, որ այդ քնչական դատավարական գործողությունից հետո որևէ բան չի խանգարում այն հրապարակելու։ Որովհետև այստեղ, քանի որ հանրային մեծ հետաքրքրություն կա, պետք է հանրությունն էլ իրազեկված լինի, թե մենք ինչ փաստաթուղթ ունենք, որպեսզի մեր գործողություններն էլ հասկանալի և թափանցիկ լինի։